Ողջույն անդրադարձի հյուրն այսօր Ցեղակրոն կուսակցության նախագահ Շանթ Հարությունյանն է։ Բարև ձեզ Շանթ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Սկսենք այն, ինչ կատարվեց հուլիսի 11-ին հայ-ադրբեջանական Տավուշի սահմանին Տավուշի հատվածում։ Ըստ ձեզ ինչ կատարվեց այդ դիրքային պատերազմների ժամանակ։ Նախ ես էլ շնորհակալ եմ, որ հրավիրել եք հարցազրույցի։ Իսկ ինչ վերաբերում այդ դեպքերին, ճիշտն ասած, ես միշտ խուսափում եմ Հայաստանի այդ պաշտպանության, անվտանգության հետ կապված հարցերը հանրային լսարանի առաջ կարծիք հայտնելուց մի քանի պատճառով, ասենք պատճառներից մեկն է, որ ես պրոֆեսիոնալ զինվորական չեմ եղել, նույնիսկ կամավորական ժամանակ, որ ինձ վերապահեմ քննարկում անել, այն էլ հանրային, այնպես միջավայրում անում եմ, կարծիքս ասում եմ։ Ու նաև քանի որ ես բավականաչափ տեղեկություն չեմ ունենում ինֆորմացիայի առումով, թե մեր, ասենք, պաշտպանական կառույցները, անվտանգային կառույցները ինչ միջոցառումներ են անում, դրա համար նաև դրա համար եմ խուսափում խոսալ այդ մասին։ Ու այն ինչ որ լրատվությունից հասանելի ա եղել, բնական է, դրական է, որ կարողացել են կազմակերպեն, ասենք, շահեկան դուրս գան այդ փոքր միջադեպքով, իհարկե զոհեր եղել է, բայց ոնց որ շահեկան են դուրս եկել։ Համար կոնկրետ այդ միջադեպի մասին չի որ ուզում եմ խոսամ։ Դա վերագրվեց նրան, որ իրավիճակը փոխվել 2018-ից հետո։ Չէ, դե լավ, այնպես չի որ ասենք եղել է ժամանակ, ասենք 2008 թվականին ինչ որ այս ցույցերի ժամանակ Քոչարյանի օրոքել իրանք դիրքերին գրավեց ու մերոնք հետ գրավեցին ինչ որ Լևոն Արխ գյուղի ինչի դիրքեր էր։ Դա կարալ լինի պարբերաբար, ասենք այնպես չի որ նախկինում ոչ մի պաշտպանական միջոցառում չէր ձեռնարկվում, հիմա ձեռնարկվում է։ Իսկ որ հիմա Սերժն է լիներ, Քոչարյանն է լիներ, Լևոնն է լիներ, Նիկոլն է լիներ, Վաղովը լինի, բայց տեխնոլոգիաների զարգացումը այդում երկիրն էլ բնականաբար պետք է ավելի հետ չմնալու համար այդ սառը պատերազմի, որը երբեմն տաք բախման է վերածվում, բնականաբար զարգացում պետք է լինի, եթե ասենք 3 տարի հետո ընթարենք Հայաստանը մի հատ միջուկային զենք ունենա ու դա կիրառի, պետք է ասեն նախկին ռեժիմը վատներ, չէ, երբ որ ինչ որ լավ տեխնիկա ձեռք բերեն կամ ենթադրենք նոր զինատեսակ հորինվի աշխարհում։ Ենթադրենք ու հայերը ձեռք բերեն այդ նոր զինատեսակը, ոչ չեն ասելու նախկին ռեժիմը վատներ, չէ։ Դա համար այտենց ինչ որ ուրախ եմ, որ կարողացել են լավ կազմակերպեն, անկախ ցավալի այդ կորուստներից, դա այտենց մի ես իմ այդ առումով ես չունեմ ասելու բան, ես ավելի շատ մի ուրիշ բանի մասին կուզեմ ինձ թույլ տամ ասեմ, էլ իրավունք վերապահեմ ասեմ, այն էլ ինչի համար այդ մասին էլ խուսափել եմ շատ հաճախ հանրային կարծիք ասել, բայց մի քանի օր առաջ լսեցի Վովա Վարդանովին, որը խոսում էր ռմբապաստարանների մասին, էլի, ասենք, բան, որը ես հիմա օրինակ Նիկոլին դրանում կմեղադրեմ իշխանություններին, որ քանի որ արդեն ասվում է շատերի կողմից, ես դրա համար ինձ իրավունք եմ վերապահում, ինքս իմ կարծիք ասեմ, որում ես համոզված եմ եղել տարիներ։ Այսինքն, ես սպասում եմ առաջիկա այդ ռազմական լայնածավալ գործողություններում, որ Երևանը դառնալու է թիրախ Նախիջևանի կողմից, հրթիռակոծության թիրախ։ Այս տաստված ես սխալվեմ, բայց քանի որ արդեն շատերը խոսում են, ես ինձ թույլ եմ տալի դա ասեմ ու ասեմ, որ իշխանություններին մեղադրում են, որ իրանք միջոցառումներ գոնե տեսանելի չեն իրականացնում։ Գուցե անվտանգության առումով, պաշտպանական առումով իրանք ունեն գաղտնի միջոցառումներ, որի մասին ես չգիտեմ, չեմ էլ կարող կարծիք հայտնեմ, բայց մի բան ակնհայտ, որ ես կարող եմ հիմա քննադատեմ, ես ասենք սպասում եմ, որ Երևանում պետք է տագնապ հայտարարվի։ Տագնապ, որ մարդիկ, ասենք, ավելի լավ է հիմա տագնապ ունենան քաղաքացիները, քան թե նման իրավիճակում խոճապ առաջանա։ Քանի դեռ ժամանակ կա, մի քանի ամիս հետո ուշ ալնելու։ Աշտանը ուշ ալինելու։ Ինքը պարբերաբար պետք է հրանք տա այդ պարետը օգտագործելով նաև այդ պայմանները արտակարգ դրության, փորձի տագնապ հայտարարի։ Մի հատ փորձարկի մետրոների կայարանները տեսնի ռմբապաստարան կարան օգտագործվեն, ասենք նրանց ամրությունը ռակետների, հրապարակների տակի, ասենք կամ շենքերի տակերը կան ավտոկանգառներ, բան, որոնք փորձի մի հատ կիրառի այդ տագնապով սովետական միությունը, որը աշխարհի ամենահզոր երկրներից մեկն էր, երկուսից մեկն էր, ինքն ու Ամերիկան, ու միջուկային երաշխիքով պաշտպանված էր, ու ինքը գիտեր պատերազմ չի լինելու, որտեվ եթե լինի աշխարհն է վերանալու, կարիք չկա, ասենք տագնապ հայտարարել, բան, այդ քաղաքացիական պաշտպանության միջոցառում, բայց ինքը էլի անում էր, մենք դպրոցական էինք, մեկը գալի ասում էին, դուս եկեք այս հակագազերը հակեք, մտնում ենք, մի հատ այդում ենք նասիլկով մեկին բերենք, հետո իջնենք դպրոցի պատվար։
որ դա ուղղակի անհրաժեշտություն է բոլոր նորմալ երկրների, որոնք գտնվում են սառը պատերազմի մեջ, իսկ մենք դեպքում եւ սառն է եւ երբեմն տաք։ Հիմա իրանք ինչ մտածում են, որ պատերազմը սկսելուց 5 օր առաջ, ասենք, տրիվոգատան տագնապ հայտարեն, մարդիկ խոճապի մեջ չկարողանան կողմնորոշվել, թե պատերազմը սկսի նոր տագնապ հայտարեն, որ մարդիկ вообще չիմանան ինչ անեն։ Ընդհանրապես, եթե մենք 30 տարի պատերազմական պայմաններում ենք, պետք է իրանք ամեն ինչ հաշվեն։ 15 թվին էլ ասում էին ռուսները չեն թողի, բայց ռուսները հետ քաշվեցին կարճ ժամանակով, գենոցիդի ենթարկվեց հայ ժողովուրդը։ 20 թվին նույնը արեցին, 21 թվին Քեմալին ասին դու հարցակվի, իրանք հետո գքան կփրկենք։ Հիմա ինչ գան մի հատ որ մտնեն Երևան, կամ չմտնեն, ուղղակի հրթիռակոծեն Երևանում հազարավոր զոհեր կլինի։ Ամեն դեպքում այս պայմանները Զաքար այն Հասան Զաքիրովը, Զաքար Հասինովը դրանց պաշտպանության նախարարը, հա։ Նրան լրագրող ասում են դուք Երևանին կխփեք, ասում է էդի դուք ասցիք ես պետական գաղտնիքներ չեմ ասի։ Այդ դրանից լավ այն մարդը սպառնում է։ Մենք փոխանակ համապատասխան միջոցներ ձեռք առնենք։ Մենք ասում ենք Մոսկվան չի թողի։ Դա միայն քաղաքականապես տագետ է նաև ատոմականին խփել, հետո պարզվեց, որ դա հումանիտար աղետ է եւ այլն։ Այդ որ Պուտինը կայնում ասում է, եթե պետք է ասում է Ռուսաստանը չլի քարտեզի վրա, ես ինչ կկրակեմ միջուկային զենքով, բա ինչ, բա ով նորմալ հայրենասեր մարդը կանի դա։ Ես էլ եմ, ես էլ կխփեմ իրանց ամեն ինչին։ Եթե ինձ դնեն այդ վիճակում, իմ պետությանը, իմ ժողովրդին դնեն այդ վիճակում։ Դա մարդ պետք է մի քիչ կյանքի վրա թքած ունենա, եթե կամ պետք է բարին ենք ընդունեն, մեջները լավ ասում։ Ասում եմ մեր ժողովուրդը, որը պահածոներ է միշտ սարքում, իմանալով որ կենցաղային կյանքի համար ձմեռ գոյություն ունի, ձմեռվա համար պահածոներ։ Սա երբեք ընդունակ չի հասկանա, որ պատերազմի ձմեռ էլ գոյություն ունի, որի համար պետք է էլի որոշակի զապասներ, ասենք, զապասը ոնց է, պահուստներ ունենալ։ Հիմա պահուստը հոմենակ, ասենք, սցենարիադի շատությունը չի։ Ժողովրդի հոգեբանական վիճակը նախ պետք է կարողանաս նախապատրաստես։ Ոչ թե ասես ռուսը չի թողի Ամերիկան։ Ես էլ ասեմ Ամերիկան չի թողի, հետո ու նստենք սպասենք թե ինչ արելու, հետո որոշենք մեզի հերթական անգամ դավաճանեցին։ Մեջբերեմ Արամ Զավենի Սարգսյանին, որը ամենաերթյալ արևմտամետներից է, հայտնի, ինքը հենց Նախիջևանի մասին խոսելիս լսեցի իր հարցազրույցը, որ ասաց, որ ժամանակին կրակում էին եւ իրենց բակ միջև հասնում էր, բայց այդ կողմից սակայն չի կարծում, որ հիմա նման բան հնարավոր է եւ որ դա առաջին հերթին ռուսների խնդիրն է։ Իդեպ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանն էլ իր գիտակցական կյանքում առաջին անգամ գովասանքի խոսքեր շռայլեց ռուսների հասցեին, ասելով Չէ, Ստեփան Գրիգորյանը կարծում եմ Մոսկվայում եղել է դեսպանորդը Հայաստանի, ոնց կարող ընդ աշխատեր ու Չէ, իր մուտքը արգելված էր 2 տարի առաջ։ Չէ, երբ որ ինքը գործում էր, եղել է Մոսկվայում Հայաստանի դեսպանորդը, չէ՞ մի ասեք գիտակցական կյանքում, ասեք հետ իշխանական կյանքում երևի։ Ես առնվազն մի 15 տարվա կտրվածքով իրեն այդպես գիտեմ, որ ռուսները զսպող դեր խաղացին Թուրքիային կանգնեցնելու հարցում, այն Թուրքիային, որ Ադրբեջանի հետ ռազմական պլանավորումներ էր անում գենշտաբի մակարդակով։ Հիմա ուզում եմ ասեմ, ինչ եք կարծում այս նաև կա ռուս-թուրքական մրցակցություն ակնհայտորեն բոլորը խոսում են, որ Թուրքիան ներխուժել է Հարավային Կովկաս։ Հա, բայց դե հիմա դուք այդ օրինակները բերեցիք, իսկի չհասկացա, դուք իմ ասածը հերքելու համար բերեցիք, բայց հաստատում եք։ Այսինքն Ռուսաստանը Այսինքն Ռուսաստանը զսպող դեր կունենա Նախիջևանի Նախ հեսա ասեմ ես իմ կարծիքը։ Ըստ մեկնաբանը Չէ, մի րոպե, տենց չի է։ Հիմա նախ կա աշխարհաքաղաքականություն։ Ռուսաստանը օրորի թուլանում է, եթե հաջորդը չի տեսնում դա նրանից չի որ չի թուլանում, դա նրանից է որ հաջորդը չի դիտակցում ու դա նորմալ է որ միջին վիճակագրական մարդը կարա չհասկանա ինչա կատարվում աշխարհում։ Իմ ասած որ Ռուսաստանը օրորի թուլանում է, Թուրքիան օրորի հզորացել է, ոչ ոք չի շղթում որ Թուրքիան հզորացել է, բայց բոլորը կասկածի տակ են դնում թե նա կարա Ռուսաստանի դեմ։ Բնական է, եթե Թուրքիան հարձակվի Ռուսաստանի տարածքի վրա, չի կարա։ Բայց իմ ասացի ու իրանց ասացի սխալի վրով, եթե ասենք այսօր Ռուսաստանը դեր է խաղում, կարողանում է զսպող դեր խաղալ, իսկապես զսպող դեր է խաղում, ու ես ինքս էլ այդ մասին ես կասեմ նաև ինչ եմ մտածում, բայց դա չի նշանակում որ երեք կարողանում էր, այսօր էլ է կարողանալու։ Դրա ապացույցը Սիրիան է։ Սիրիայում Ասադը դիմել է պաշտոնապես Ռուսաստանին, որ գա իր տարածքային ամբողջականություն ու ներքին կայունությունը ապահովի,
Բայց Թուրքիան մտել է պատերազմական գործողությունների մեջ Ռուսաստանի արկայությամբ։ Հա, նաև Լիբիայում։ Այսինքն մի հատ բազա, այն խմեյմի մա չգիտեմ ինչա, բազա գոյություն ունի Սիրիայում, պաշտոնապես ռուսական բազա։ Այդ բազայի արկայությամբ Թուրքիան ռազմական գործողություններ է իրականացնում։ Ու դուք ասում եք Ռուսաստանը կանխող դեր ունի, այո, ունի այնքան, ինչքան ուժը պատում է, իսկ ինչքան է ուժը պատում։ Դիմա եթե պետք է Թուրքիան մտնի ստեղ ու Ռուսաստանը ասենք, ասի շատ մի մտի, քիչ մտի, արի մենակ Արարատի մարզ Երևան մի հասի, ու մենք դա համարենք որ բան է, այդտենց չի։ Պրոցեսներ են տեղի ունեցել աշխարհում, գեոպոլիտիկ փոփոխություններ, որը ասենք լրիվ ուրիշ իրավիճակ է, բայց դրանով հանդերձ նաև ես ինչ եմ ուզում ասեմ, օրինակ երբ որ ասում են հիմա ավելի պրոբլեմային է հայ ժողովրդի էլիտայի պահվածքը իշխանական եւ ընդդիմադիր, որոնք մեկը մեկին մեղադրում է 5-րդ Շարասյան մեջ լինելու մեջ, այո։ Հա, բայց իրանք ամբողջական հենց 5-րդ Շարասյուն են միասին։ Ու ասեմ ինչը նկատի ունեմ, ես ինչով դա փաստարկեմ։ Երբ որ Ռուսաստանը ասում է, որ հակառուսական իշխանություն է ձևավորվել Հայաստանում, ինքը նաև դրանով, ասենք Մարգարիտա Սիմոնյանները կամ Անդրանիկ Միրանյանները, այն աղետը, որը Հայաստանի համար ծրագրված է, իրանք երկուսով են ծրագրել, Պուտինն ու Էրդողանը։ Ես այս մասին դեռ 18 թվականի ասուլիսում ասեցի, որ իրանք ինչ արեցին։ Իրանք ծրագիր ունեն, որ պետք է երկու շրջան հանձնեն Ադրբեջանին, որովհետև Ռուսաստանը այլևս այն նախկին հզորությունը չունի, որ որոշակի զիջումների կարանա չգնալ։ Նա ստիպված պետք է զիջումների գնա։ Ռուսաստանի ցանկալի չի Ղարաբաղի հարցի լուծումը, որովհետև ինքը կկորցնի ամբողջ Կովկասը։ Բայց մյուս կողմից Ռուսաստանը այն հզոր նախկին են ուժ են, որ դուք ասում եք իրանք բան դեր ունեն, հա դեր ունեն, բայց այն առաջվա հզորությունը չունեն, ոնց որ ասենք 90-ականներին, որ անձեռնը մխելի պահին, որ ասենք Շապոշնիկովը գար ասել, որ եթե հանգարց Թուրքիան միջամտի, մենք երրորդ համաշխարհային պատերազմ կլինի։ Հիմա իրանք այդ ուժը չունեն։ Դրա համար ասենք, տեսեք ինչ է ստացվում։ Հիմա նրանք գործարք են անում Էրդողանի հետ, որ մի երկու շրջան հանձնեն, բայց իրանք լավ հասկանում են, որ իմ նմանների առաջը չեն կարող առնել ժողովրդի դեմը խոսալուց, որ ասենք դա ձեր Ռուսաստանն է, ձեր երաշխիք տվող Ռուսաստանն է, որը հանձնել է մեր տարածքները, բրիտոմ զոհերի գնով։ Ու որպեսի իրանք այդ մեղադրանքի տակից դուրս գան, օբյեկտիվ ու արդարացի մեղադրանքի, իրանք փորձում են այլևալ մեթոդներով ասել հակառուսական ուժեր են եկել իշխանության, նախ հակառուսական ուժ չի Նիկոլը, նա երբեք իր ոչ գործունեության թերթի խմբագիր եղած վաղ, ես չեմ տեսել, որ նա երբևէ Ռուսաստանին քննադատի, բայց տեսել եմ օրինակ, որ ամերիկացիներին քննադատում, օրինակ Դեսպան Յովանովիչի մասին գրել էր, որ նշանակվել է բազարի առևտրական մի հատ կին, ու նկարը տպված է նրա։ Չէ, դե դիմադի ժամանակ չեք հիշում, որպես ընդդիմություն դեմ էր Հակին, դեմ էր։ Մի րոպե, Հակն էլ է ռուսական, եթե Լևոնը ռուսական չի։ Հակին չէ, Հակին դեմ էր ԵԱՏՄ-ին։ Եկա դեմ եղել, մի հատ ինձ ասեք, բացի ապրիլյան պատերազմի ժամանակաշրջանում, այն ժամանակաշրջանն է, երբ որ ռուսները իրանք, ասենք, տեսնելու որ Հայաստանում կամած ռուսական իմպերիայի դեմ, չասեմ հակառուսական տրամադրություններ, այլ ռուսական կայսերապաշտական քաղաքականության դեմ ձևավորվում են ուժեր, իրանք ընդունելի խաղի կանոն թողեցին, որ երբեմն մարդիկ, որոնք ասենք իրանց համար ընդունելի գործիչներ են, որպեսզի չկորցնեն վարկանիշ ճշմարտությունից հափախնելով, որ երբեմն ինչ որ բան ասեն, եթե ինքը ՀԱՊԿ-ին դեմ էր, թող հիմա դուրս գար, իշխանության է եկել, թող դուրս գար։ Եթե մեզ թող իրավիճակ էր փոխվել։ Չէ, ինչն էր իրավ, ընդհակառակը ավելի է թուլացել Ռուսաստանը։ Բայց եթե այն ժամանակ ինքը կարծում էր ՀԱՊԿ-ն մեզի վնաս է, թող դուրս գա, թող եկել է իշխանության, թող դուրս գար։ Բայց ես չեմ էլ դնում այսօր ՀԱՊԿ-ից դուրս գալու հարցը։ Ես ասում եմ, որ Նիկոլը ու նաև ես մի բան ասեմ։ Նիկոլ Փաշինյանի այդ բանից դեպքից առաջ ՀԱՊԿ-ն մի հատ օրենք ընդունեց։ Ես բանտում եի, դուք կարող եք հիշեք, որ ՀԱՊԿ-ն իրավունք ունի իր անդամ երկրներում ուժ գործադրի ծայրահեղական դրսևորումների եւ այլ գունավոր հեղափոխությունների ժամանակ զորք մտցնի։ Դիմա եթե Նիկոլը գնացեք, բացեք նայեք, տեսնեք։ Անորոշ ինչ որ մի բան հիշում եմ։ Հա, որ բացեք, որոշակի կհիշեք։ Կկարդաք ու կտեսնեք, որ ես ճիշտ եմ ասում։ Այդ անորոշ ես կարամ ասեմ, հիշում եմ, որտեղ բանտում էի։ Հիմա եթե Նիկոլը ինքը, ասենք, հակառուսական էր, չգիտեմ, գունավոր հեղափոխություն անող էր, իրանք զորք կմցնեին։ Ոչ միայն որ օրենքը փոխել են ու ընդունել են տես որոշում, այլև Նիկոլը տարիթը տվել էր ռադիոտուն մտնելով, որ դաժե տեղ կարելի է այդ որոշումը չելեր էլի կիրառեին, ուժ կիրառեին։ Երբ որ ես ընդամենը պրոսպեկտի շոշ էի ուզում անցնել, ասենք, այդ իսկի հանցանք չի է, դա իրավախախտում է։
որը վարչական իրավախախտման տակ է այդում։ Եկան կոնֆլիկտ սարքեցին, կռիվ սարքին տարան։ Հիմա սա ինչ է հեղափոխության ժամանակ օրերի նկատի ունենք, հա։ Ամբոստության ժամանակ ասենք հեղափոխություն, հա։ Բայց ես ինչ եմ ասում, Ռուսաստանը Ուկրաինայում Յանուկովիչի դեմ հեղափոխության ժամանակ 100 հոգի բերկուտով սպանեցին։ Կռիվ տվեցին մինչև վերջ, գունավոր հեղափոխություն էր էթում, ու իրանք կռիվ տվեցին մինչև վերջ։ Բայց ուղղակի պարտվեցին, 100 մարդ սպանվեց։ Դուք ուզում եք ասեք, որ Հայաստանում Նիկոլեն էր հակառուսական գործիչ, երբ որ ՀԱՊԿ-ի որոշում կա գունավոր հեղափոխությունները ճնշելու համար իրավական հիմք են տվել, որ զորք իրավունք ունեն մտցնեն, ու իրանք գիտեն Նիկոլը հակառուսական գործիչ է ու չեն մտցնում այդ զորքը, իրանք իրավական նորմերը չեն կիրառում, չէ, դրանից չի։ Նիկոլը իրանք համար Պենզևի ընդունելի գործիչ ա եղել, ոնց որ ասենք Սերժը Քոչարյանը կամ բանը, Լևոնը։ Ուղղակի իրանք քանի որ կներեք, ուղղակի քանի որ նրանք երկու շրջան Սերժից ուզեցին չտվեց, իսկ սրա փաստը Լուկաշենկոն 18 թվականի նոյեմբերին ասեց ես ու Պուտինը Երևանում առաջարկեցինք երկու շրջան տա, Սերժը մերժեց, ասելով անվտանգության խնդիր է։ Եվ մենք ասեցինք, որ մենք ռուս-բելարուսական խաղապահը կկանգնացնենք, բայց Սերժը նորից մերժեց, չհասկացան կանասկանալի պատճառներով։ Այսինքն, եթե իրանք ծրագիր ունեն երկու շրջան հանձնել Ադրբեջանին ու Սերժը դիմադրում է, ձեզ թվում է իրանք իրանք ծրագիրը փոխելու են։ Չէ, իրանք Սերժին են փոխելու։ Ոնց որ ժամանակին ասեց Յանուկովիչը պետք է Եվրամիություն մտնի, Յանուկովիչը որոշել է, որ չմտնի Ուկրաինան Եվրամիություն, ասում է Հոլանդը ասել էր, չէ, Ուկրաինան էլի է մտնելու Եվրամիություն, բայց արդեն առանց Յանուկովիչի։ Ու տենց էլ եղավ։ Հիմա եթե Լուկաշենկոն Պուտինը ասում են, որ երկու շրջանը դու Սերժը ասում է, չէ, դա չի նշանակում, որ իրանք այդ որոշումը փոխում են, որ էլ չեն վերցնելու երկու շրջան։ Ուղղակի Սերժին են փոխելու, դերեն հարմար մեկին։ Ճիշտ է, համարում ռուսական ռազմաբազան 102-րդ Հայաստանից Գյումրիից հանելու կոչերը։ Ես առիթ ունեցել եմ ասելու, Հայաստանը եթե ռազմաքաղաքական դաշինքում է, հա, միայն հիմարը կամ դավաճանը նախապատերազմական վիճակում կասի բազան հանեք։ Հիմարը կամ դավաճանը, նորից եմ կրկնում։ Որտեղ 30 տարի ժամանակ կար հայերը այլընտրանքային տարբերակներ մտածեն իրանց անվտանգությանը։ Բայց քանի որ Մոսկվան միշտ դնում էր իր գործակալներին կամ իր քաղաքական ազդեցության գործակալներին, որպեսի այլընտրանք հաջորդի չփնտրի։ Բերել ենք, հասցրել ենք այս շեմին ու մենք ասենք բազան, ինչի անենք բազան, ընդհակառակը բազան պետք է գնա կռվին մասնակցի։ Բազան մենակ ռուսական շահերը չի պետք որ պետք է սպասարկի։ Ես մի ուրիշ բան էլ ասեմ, երբ որ Նիկոլը ժամանակին ասում էր Ղարաբաղում կան ուժեր կամ Հայաստանում կան ուժեր, որոնք ուզում են դավադիր պատերազմ սարքեն, կորուստներ ունենանք, որ ինձ մեղադրեն, ինքը թշնամու ջրաղացին է ջուլստում, թշնամի նկատի չունեն մենակ ադրբեջանցուն ու թուրքին, այլ ռուսի։ Երբ որ այսօր իրան մեղադրում են, որ ինքը հակառուսական է եւ իր այրեսից Հայաստանը ներքաշվելու է պատերազմի մեջ կորուստներ անելով, որտեղ հակառուսարուսներին նեղացնում է, նրանք էլ են նույն դավաճանական արարք անում հայրենիքի ու ժողովրդի նկատմամբ, ինչի համար։ Իրանք ալիբի են ապահովում ռուսի համար դավաճանություն անելու իր դաշնակցի նկատմամբ, ալիբի։ Այսինքն իրանք ասում են Քոչարյանի թիմը, Քոչարյանի անձը հենց դեռ լավ չեմ տեսնում այդ ինչ որ հիմա ասում եմ, կա երանգ։ Թիմը, Սերժի թիմը ու բոլոր նախկին ռեժիմը սենց բան ասում։ Ռուսին ասում է ես քեզ երաշխիքներ եմ տալի, երդվում եմ, որ դու ինձ բերես վաղ իշխանության Նիկոլին տապալելուց հետո։ Արխային եղի, որ ես քեզ չեմ մեղադրելու դավաճանության մեջ։ Ես մեղադրելու եմ սրան նրան շարքցեմ հաջորդի վրա։ Այսինքն իրանք այսօր հայտ են ներկայացնում դավաճանություն անելով, երբ որ ռուսը մեզ դավաճանելու է ենթադրենք վաղը, իրանք այսօր մենք ասում են արխային եղի, մենք ալիբի ենք տալի, ձրի փաստաբան ենք, որ մենք քեզ չենք մեղադրի, որ վաղ իշխանության վրա լենք, որտեվ հիմա հանձնաժողովը ինչ անում Քոչարյան Անդրանիկի։ Ուսումնասիրում է 16 թիվը, չէ՞։ Ու ռուսները սպասում են այդ ամբողջ եզրակացությունը տան, որտեղ չի լինելու ռուսի մեղքը, որից հետո նոր պատերազմը թույլ տան Հայաստանի դեմ։ Ծրագրված պատերազմի մասին եմ ասում։ Սեպտեմբերին սպասում է հանձնաժողովի աշնան։ Հա դրանից հետո, չգիտեմ, կարող է կռիվը հոկտեմբերին սկսի, կարող է նոյեմբերին դա չգիտեմ, բայց իրանք ռուսները դա այդ հանձնաժողովը դրա համար են սարքել։ Նրանք չեն սարքել, որ տենան, ասենք Կարեն Կարապետյանի ասած բենզինի մեջ ջուր ա եղել, թե չէ։ Այլ հարց, որ հանրությանը պոպուլիզմով ես ինչ տարբեր բան են ասում, բայց իրանց նպատակն է ռուսների, որ եզրակացության մեջ մի տող չլինի, որ ռուսը մեզ բանը դավաճանել է։ Այդ դրանից հետո, երբ որ դա կրեն իրավական ալիբին կապահովեն, ապրիլյան պատերազմի ժամանակ որ ռուսը մեզ դավաճանել է, ընդհակառակը ընդգծվեց, որ Մոսկվայում հրադադարի պայմանագիր կնքվել։ Չէ, Մոսկվայում կնքվել ինչ կապ ունի։ Ես
Բանտում լսեցի ռադիոյով, ասեց Ջոն Քերին զանգել է Լավրովին ու ասել է, եթե կռիվը չկանգնացնեք, մենք ենք միջամտելու։ Ու իրանք էլ կանգնացրել են, որտեվ Տրամպը ինչ ասում, ասում է Կովկասը քո ազդեցության գոտին, անգեր Պուտին։ Խնդիր չկա, ճանաչում եմ քո ազդեցության գոտին, բայց այդ դեպքում, եթե դու ես նայողը, ուրեմն այդ հարցերը կարգավոր, իսկ եթե չես կարողանալու կարգավորես, ուրեմն քո ազդեցության գոտին չի, դու չես կարող վերահսկես։ Մենք կմտնենք կանոն կհաստատենք։ Հիմա սա բայց ես իմ ասացի մեջ մեղադրանքը նրանում է, որ իշխանությունը ու ընդդիմությունը, իրանք օրինակ Նիկոլը, որ իշխանություն էր, պետք է վեր կենասի ես հակառուսական գործիչ չեմ ու հիմնավորի փաստարկներով։ Մյուս կողմից Նիկոլը իդեպ խոսեց էլի, եկեք ձեզ հետ ասեմ, դուք շարունակեք։ Նիկոլ Փաշինյանը RBK-ին տված հարցազրույցում խոսեց, որ ակնհայտ նկատի ունենալով Քոչարյանին այն մասին, որ փորձում են իրենց ներկայացնել առանձին անհատներ որպես ռուսամետ, բայց ռուսամետը հայ ժողովուրդը։ Էդ էր ասում։ Չէ, մա ռուսամետը, ասենք 600 տարի հայ ժողովուրդը թուրքամետ ու պարսկամետ ա եղել, հետո ինչ։ Ես ինձ երեք մի բան ասեցին, ես իր ելույթը չեմ լսել, ասին որ ինքը ասել է, որ պետությունների միջև անձնավորված չի լինում դաշնակցել, ու շատ ճիշտ է ասել։ Դա դրա շարունակությունն է։ Ես փորձեմ դա ավելին ասեմ, ես ես sense օրինակ բերեմ։ Ժամանակին, երբ որ Դեգոլը Ֆրանսիայի ձեռժավ նստներ վերականգնում, միջուկային գերտերություն սարքելու համար, ինքը պարբերաբար կոնֆլիկտներ ունեցավ Քենեդու օրոք ԱՄՆ-ի հետ։ Ասեք ինքը գնաց դոլարը տարավ, ասեց ոսկի տեղը տվեք։ Հետո ինքը ՆԱՏՕ-ից դուրս բերեց, ասենք Ֆրանսիայի տարածքից ՆԱՏՕ-ական զորքերը, միակ թողեց Ֆրանսիայի մասնակցությունը ՆԱՏՕ-ի քաղաքական խորհրդում։ Ռազմական բոլոր բաներից դուրս բերեց։ Մեծ լարվածություն եղավ, բայց Ամերիկան երբեք Ֆրանսիայի դեմ չգործեց, որտեղ իրանք պետություններով էին դաշնակից։ Իրանք դաշնակից էին ու երբ որ անհրաժեշտություն եղավ, ինքը կարացավ Դեգոլին ցույցերի միջոցով հեռացնել իշխանությունից, բայց Ֆրանսիայի նկատմամբ ունեցած Միացյալ Նահանգների իր պարտավորությունները չփոխեց։ Նույնը ավելի մոտիկ օրինակ բերեմ, որ չասեմ թե Ֆրանսիան գերտերությունա կամ Ֆրանսիան ամերիկան հին ընկերներ են։ Էրդողանին, ուրեմն երբ որ իր Սադամ Հուսեյնի վրա պիտի հարձակվեր Միացյալ Նահանգները, Թուրքիայի սահմանից ուզեց մտնի Իրաք։ Էրդողանը նոր էր ընտրվել իշխանության 2002-ից կարծեմ։ Իրանք թույլ չտվեցին, ասին մեր տարածքից մեր հարևանին չպետք է խփես, մենք 1000-ամյակով թշնամի կդառնանք։ Բայց դա ստրատեգիական հարցով, ստրատեգիական, երբ որ Միացյալ Նահանգները մենակ չէր, ուներ դաշնակցային զորք, որոշել էր Իրաքը գրավել ու Սադամին տապալել, այն ինչ որ արեց։ Բայց Թուրքիան ստրատեգիական հարցով դեմ գնաց, ոչ թե երկրորդական հարցերով։ Այդ դրան դեմ գնաց։ Հետագայում Էրդողանը ինչ արեց։ Երբ որ Ռուսաստանի պատժամիջոցների տակ են գցում, Էրդողանը չմիացավ պատժամիջոցներին, որը էլի շատ կարևոր էր Ուկրաինայի Վրաստանի հետ կապված հարցերում։ Հետագայում ինչ տեղի ունեցավ։ Գյուլերին պահանջում է, ասում է հանցագործը, Ամերիկան չի տալիս։ Ինքը բռնում է ամերիկյան պաստոր քաղաքացիների։ Նրանք ասում էին, բաց թող չէր թողնում։ Մեծ պարբերաբար կոնֆլիկտներ են ունենում։ Մինչև մեր Սիրիայում Տրամպն ու Էրդողանը իրար կպնում են, բայց երբ Թուրքիան կրակեց ռուսական սամոլոտի վրա ու վտանգ կար, որ կարող է ավիացիայով ռմբակոծել այդ բանը, այրու բազաները, Էրդողանը դիմեց ՆԱՏՕ-ին, գիշերը ժամը 4:30 հավաքվեցին, ասին, որ Թուրքիային խփի, ներ վրա է խփում, ու ռուսը Պուտինը խեղճացած ասեց պամիդորը փագեք, մեկ է տուրիստներին մի թողեք։ Այսինքն ուզեմ ասեմ, Էրդողանը այդքան կոնֆլիկտ ստեղծում է իր ՆԱՏՕ-ական դաշնակիցների ու հատկապես Միացյալ Նահանգների համար։ Ահավոր մեծ կոնֆլիկտներ է, ոչ թե ЧԿԼԱՍ-ի, ես չգիտեմ Սորոսը գրանտ տվեց LGBT չգիտեմ ինչ, այլ պետության անվտանգության հետ կապված, գերտերության շահերի հետ կապված հարցերում հակասության մեջ է մտնում։ Ճիշտ է, նրանք էլ թույլ տվեցին, որ արևմտամետ ուժերը պերևարոտ անեն 16 թվին, KGB-ն օգնեց կանխվավետի, հիմա Ամերիկան ասում է կապ չունի, Էրդողանի անձով չի դա։ Այս առումով Նիկոլը ճիշտ է ասում, բայց ինքը պետք է փաստարկ բերի նաև սեփական ժողովրդին, որտեղ 5-րդ շարասյունը ասում է վաղը, որ ինչ որ մեր գլխին անեն ռուսները չեն։ Դա հակառուսական իշխանություն Նիկոլն է։ Ես նորից եմ կրկնում, Նիկոլը, որ լներ հակառուսական, իրեն չէին թողելու գար իշխանության։ Բոլոր օրենքները տենց են։ Ես շանտ ձեզ այնց մեջմերեմ 2018 թվականի սեպտեմբերի ձեր հարցազրույցից, որում ասում եք, որ ռուսները ավելի մեծ վտանգավոր խաղ են սկսել։ Նիկոլին ես վաղուց էի ասում, որ Նիկոլին բերելու են սրանց փորոտան, որ ապացուցեն, որ ռուսները ոչ մի ստորության հետ կապ չունեն։ Հետո ասում եք, որ Ռոբերտ Քոչարյանը պատահական չի, որ ճաղերի հետևում է։ Կարող եք բացել ինչ նկատի ունեք ու այս թեման ամփոփենք, անցնենք այլ հարցերի։ Ուրեմն ես եղել է հաճախ ասել եմ, որ երբ որ գերտերությունները մի տարածքում պատերազմ են ծրագրում, իրենք կարողանում են եւ ծրագրել, եւ պատերազմի ելքը ծրագրել, այսինքն ով է լինելու հաղթող։
Կարող է 100-ից 1-ի դեպքում տրավալ գնա, բայց 99-ի դեպքում լինում է։ Ու երբ որ իրանք ծրագրում են, որ պատերազմը ոնց ալնելու, հաղթողը ոնց ալնելու, իրանք շատ քանի որ հիմար չեն, հասկանում են եւ հաղթող կողմ ունենալու է հերոսներ։ Իրանք նույնիսկ հերոսներին են պլանավորում, ովքեր լինեն այդ հաղթող կողմի հերոսները, որոնք իրանց համար կառավարել լինեն։ Դա կլինի ռուսը անի, կլինի ամերիկան կամ որևէ գերտերություն, որևէ տարածաշրջան, այսինքն հերոսներն են կերտում։ Հիմա նույն ձևի, երբ որ խոսքը գալիս է, ասենք, այս սպասվող սցենարի մասին, որ գործարք են արել, որը դուք մեջ եք բերում, իմ ասածը չէ, ես ասում եմ սցենարը կա, գործարք են արել, իրանք հասկանում են ցանկացած հայ ղեկավար, որը անհաջողություն կունենա, տարածքային կորուստներ, զոհեր եւ այլն, ինքը չի մնալու իշխանության։ Ռուսները դրա համար մտածում են, եթե չի մնալու, այսինքն տապալվելու է օբյեկտիվորեն անկախ իրանց կամքից։ Այդ դեպքում իրանք չեն բարձի թողի մատնեն Հայաստանում ում ձեռքում կանցնի իշխանությունը։ Կարող է Ամերիկանա, չգիտեմ, Ֆրանսիանա, Գերմանիանա բերեն իրանք իրանց հովանավորությունը վայելող գործիչների բերեն իշխանության, որ իրանք դա ոնց որ պատերազմի ելքը իմանալով հերոսին են կանխատեսում ու կերտում են իրանց պատկերացած հերոսին։ Իրանք նաև կարան որևէ արդյունքի ավարտի դեպքում տարածքի հանձնման իրանք նաև կանխատեսեն, որ սա հեռանալու է, ինչ որ մեկը, որը կարա լինի իրանց վերահսկողությունից դուրս գործիչ, բերը գա իշխանության, տարբեր ուժերի շահերը թելադրեն դրան օգնեն, որպեսզի դա էլ կանխեն, իրանք զապաս փոխարինողներ են կարող ստեղծում։ Հասկանալի։ Իսկ այդ զապաս փոխարինողների մեջ ամենալավագույն կերպարը Ռուսաստանի շահերի համար դա Քոչարյանն է։ Ում այս են անում Քոչարյանի հետ կապված։ Քոչարյանին բանտերով այն վաղտել եմ ասել, որ բերում են մաքրեն իր վրից, որտեղ իրան այնպես մեղադրանքներ են տվել, որը ռեալ չի ու դա իրանք չեն արել հայ ժողովրդին, հայ ժողովրդի առաջ անմեղությունը։ Իրանք արել են, որ Եվրոպան չկարնա վաղը Քոչարյանին մեղադրի, որտեղ եթե Քոչարյանին վաղը Քոչարյանին Պուտինը մի գիշերում կարա մի ժամ նշանակի երկրի ղեկավար ու խնդրեմ չունենա, հայ ժողովուրդն էլ չի ընդվզի, ոչ ոքի չի, բայց Եվրոպան կարող է Հայաստանը գցի պատժամիջոցի տակ, ոչ թե գցի Քոչարյանին։ Օրինակ երբ որ Յանուկովիչ 2004 թվականին ընտրվեց իբր, Պուտինն շնորհավորեց, Եվրոպան ասեց մեր համար ոչ թե նման պրեզիդենտ գոյություն չունի, այլ նման երկիր Եվրոմիության համար գոյություն չունի, այսինքն Ուկրաինային գցեց պատժամիջոցի տակ։ Իսկ Հայաստանի պես այս թշվառ փոքր սուղ պայմաններով ապրող ժողովրդին դնել պատժամիջոցի տակ կպայթի Հայաստանը։ Դրա համար իրանք կներեք, իրանք նաև ասենք ամբողջ տեղերում հանրապետություններում, եթե իշխանությունը ռուսամետ է, անդիմությունը լինում է հակառուսական։ Եթե իշխանությունն է հակառուսական, անդիմությունն է լինում ռուսական։ Մեր մոտ նույնն։ Մեր մոտ համ իշխանությունն է բանը ռուսների դրածով, համ անդիմությունն է ռուսների դրածով։ Դրա համար հայ ժողովրդի մանևրողանականության դաշտը, ասեն միջազգային քաղաքական ասպարեզում, շատ փոքր է ու շատ կանխատեսելի է ինքը։ Իսկ որ ասում են կանխատեսելի լինենք բան, ընդհակառակը կանխատեսելի լինեք թշնամներ ձեզի կհաշվի։ Քոչարյանն ասում է կանխատեսելի, պետք է լինել անկանխատեսելի, հատկապես թշնամների համար, նույնիսկ դաշնակիցների համար։ Քոչարյանը նաև ասում էր, որ փողոց փակելով Նիկոլ Փաշինյանին մերժելու մասին դա ձեր կարծիքով հայտ էր եւ արդյոք իրատես։ Ընդհակառակը իր այս վերջի 12 տարի իր ելույթներից ամենաանհաջողը, որ իմ համար որ միշտ այն մյուս ելույթները հետաքրքրությամբ լսել եմ կամ կարդացել եմ, ամենաանհաջող ելույթն է սա ու սա իմ համար պարզ էր, որ ինքը տենց է խոսալու է։ Ու ես ասեմ, ինքը ինչքան դուրսը մնա, այնքան իր այդ իմիջը փրկչի կամ հզոր մարդու իշնելու է, վարկանիշը ցածրանալու է, որպեսզի դրա դեմ առնի ռուսը, նորից սեպտեմբերին կարծում եմ իրանք կալանավոր են մինչև սեպտեմբերի 15-20-ը կեսերը, որ նորից ինքը հալածյալի լուսապսակով լինի, որովհետև ինքը ինչի պետք է տենց խոսար, որ կանխատեսելի էր, որ ասենք այն ձև կխոսա, որ օրինակ ես ինձ դուրս չի գա կամ շատերին, որովհետև երբ որ ինքը հայտարարում էր կոնսենսուս -1, դա ռուսական սցենար է։ Բայց ռուսները հիմա չեն այդ բոլորին համախմբելու Նիկոլին տապալեն, որ ուզեն մի ամսում բոլորը կմիավորվեն ու Նիկոլին կտապալեն, բայց իրանք Նիկոլին հատուկ բերել են իշխանության, որ Ղարաբաղի հարցում գործարք անեն, սպիսատանեն Նիկոլի վրա։ Քանի չի եղել գործարքը, հիմա իրանք Քոչարյանին հենց հիմա բերեն, որ այդ երկու շրջանի կորուստը մնա Քոչարյանի վրա, չէ։ Իսկ Քոչարյանը գիտի, որ այսօր ինքը չի կարա դա անի, ու ինքը երբեք որպես անհատ, ոչ մի բան չի կարա անի, նենց ոնց որ Լևոնը չէր կարա, Սերժը չի կարա, Շանթը չի կարա, Նիկոլը չի կարա։ Դրանց պետք է օգնեն, ասենք, գերտերությունների հատուկ ծառայությունները տեղական KGB-ի կառույցների օգնությամբ։
Մի գիշերում կարա Քոչարյանը ունենա 100,000 կողմնակից, հաջորդ գիշերն օրինակ ես ասում եմ Նիկոլը հիմա այդքան մարդ դուս այք է փողոց լավ իմացեք, իմ մտերիմներին, ասում եմ լավ իմացեք, մի գիշերում երբ որ հրահանգիչնի, Նիկոլը մնալու է 10,000 կամ 5,000 կողմնակիցով, ու տանուլ է տալու, բայց որպեսի դա նկատելի չլինի ժողովրդի մեջ, որ իմ նմանները չբացատրեն ժողովրդին, իրանք դա մի գիշերում չեն անելու։ Ասենք ամեն ամիս մի 10,000 հոգի անցկացնելու են հակառակորդի ճամբար։ Շանտ իսկ որ ասեն դե ժողովուրդը հիասթափվեց, բան, չգիտեմ։ Այնուամենայնիվ մյուս կողմից հայ գրականության առարկայի ծրագրում հայ բառի հանելը հայ եկեղեցու պատմությունը տարալուծելու այլ հայագիտական բոլոր այս բաների հետ կապված փոփոխությունները, բարեփոխումները, ինչպես իշխանությունները իրենք են ասում, ընդդիմությունը մեկնաբանում է որպես իշխանության եկած այսպես ասած սորոսականության ներկայացուցիչներ, որը ոչ թե մարդ է, այլ գաղափարախոսություն, նրանց քայլերը դուք անդադար ասում եք, որ Հայաստան իշխանության են եկել ռուսամետները, բայց բոլոր մնացած բաները վերագրվում է արևմտամետներին։ Ես էսի այնքան զարմանում եմ, ախր այնպես տարբեր մարդիկ են ասում, որոնք լուրջ խոսքը մենակ ձեր մասով չեմ ասում, էլի Անուշ ջան, քաղաքական գործիչներին, դուք լրագրող եք, կարաք դա չիմանաք։ Շարքային մարդիկ են ասում հասկանալի է, լրագրողները ասում են հասկանալի է, բայց ասենք եթե Քոչարյանի պես, Դավիթ Շանազարյանի պես մարդիկ են ասում, ուղղակի դա ես ասում եմ իրանք չեն կարող այդքան տգետել են։ Ու դա մնում է որ իրանք սրիկայություն են անում, ասեմ ինչ։ Հիմա եթե ասենք օրինակ Շանազարյան Դավիթը մեղադրում էր սորոսականներին, բայց ես հիշում եմ որ ինքը առաջի հիմնադրամներից օգտվողներից մեկն էր, մի երկու անգամ էլ իր կազմակերպած սեմինարին ես եղել եմ։ Ֆրիդրիխ Էբերտի հիմնադրամ կա, Ֆրիդրիխ Նաումանի հիմնադրամ կա։ Ինքը տարիներ շարունակ այդտեղից վերցել է։ Հիմա այսինքն եթե անունը Էբերտ չի կամ բանը Նաուման չի, բանա Սորոսա, ուրեմն դա գրանտ ուտելը դավաճանություն է։ Եթե Էբերտա ու Սորոս բանը Նաումանա Դե խոսքը մի քիչ ավելի ընդհանրական գլոբալիզմի, ընդհանուր գլոբալիզմի։ Ասեմ իմ համար չէ, բայց խի ես մի անգամ իմ նման մարդիկ թշնամուց չէ, դաժե չեզոքից մի կոպեկ մենք դեսից չենք վեկալեն, որտեղ միշտ գիտենք, ասում են ձրի պանիրը թակարդում ալում։ Հիմա սա ինչի համար եմ ասում, ոչ թե հիմնավորում եմ, ես ուզեմ ասեմ այնքան լղոզված, այնքան կամայական, չգիտեմ, իրանք ոնց պատեհապաշտ նաև ու դեմագոգ, բոլոր ամբողջ դաշտը Հիմա ես ասեմ Սորոսը ովքեր են պատահական մարդ, ասեք, եթե KGB-ի պետը, նախկին պետը գնացել է հիմնադրամներից օգտվել է, որտեղ թե Սորոսի հիմնադրամի Սորոս բառը չի էական։ Եղել է Ջորջ Մարշալի հիմնադրամը, որը ամբողջ արևմտյան Եվրոպան ոտի կանգնացրեց։ Լավ կամ վատ, բայց մեկը ամերիկյան արժեքներ էր ներդնում ինքը։ Ու ասիկան ուզեմ ասեմ, կլինի Ջորջ Մարշալ անունը, թե Սորոս, թե Էբերտ, թե Նաուման Կապ չունի արտաքին հիմնադրամներ են, որոնք հենց են, ես նայեցի 95 թվին է բացված եղել։ Էբերտի հիմնադրամը։ Դե իրենք ասում են մեր ժամանակ իրանք իշխանության չէին, օգնում էին Չէ, սկզբունքորեն եթե անընդունելի է օտար հիմնադրամից օգտվել։ Չէ, ասում էին օգնում էին ժողովրդավարությունը, բայց քաղաքական մակարդակով որոշումներ չեն։ Ո՞նց է հայ-թուրքական հարաբերությունների վրա այնտեղ բան կա, ես բացել եմ, հատուկ նայել եմ։ Հիմա Քոչյանը ասում է Սորոս Սորոսը բացվել է 97 թվին, երբ որ ինքը Հայաստանում վարչապետ է եղել։ Եթե ասեն ինքը չէր որոշող պրեզիդենտներ, ես կասեմ ինքը օրինակ Ղարաբաղի հարցում է լավ պրեզիդենտի դեմ։ Ուրեմն Սորոսներ կարար հետը դնել, կամ էլ մի տարի հետո դարավ պրեզիդենտ, թող փագեր։ Չէ, իրանք գիտես խի են անում դա։ Որովհետև իրանք այդ բոլորը KGB-ի թույլտվությամբ են 1000 անգամ ասել եմ տելևիզորով։ Հիմա դուք խեմ ասում որ քաղաքական գործիչները կամ սրիկային կամ տգետ, ասեմ ինչի։ Դուք ոնց որ հիմա ինձ ասեք Այն կինոն վերցնենք, Շտիգլիցի մասին կինոն, խեմ այդ կինոյով օրինակ վերում, կարամ ասենք վերեմ Աբելի մասին, իսկական շպիոնների մասին, Զորգեի մասին, բան, չէ՞, դրանք ուղղակի կինոյով ասեն, որ լայն շերտերը տեղակ են։ Ասիկ հիմա դուք սենց եք ասում, Շտիգլիցը այնտեղ խի չի խոսում, որ ինքը խի է խոսում, որ ինքը Գերմանիայի կողմից է, խի չի խոսում, որ սովետի կողմից է, եթե ինքը սովետական մարդ է։ Ես մի բան էլ ասեմ, սա թող լեսարանին པարզ լինի։ Ինձ դա 80-ականներին ջայլ տղա է մի հոգի ասեց։ Ասես քեզ թվում է Շտիգլիցը մենակ հերոսություններ արե, ասի հա բան, ասես Շան ջան, ասես նա այնքան ազնիվ հայրենասեր սովետական ռազմավարիչների է հանձնել գերմանացիներին։ Ասի ոնց խի, ասես որ ինքը կարիերանի գնացի ասել է շտանդարտեր ֆյուրեր։ Նա կմնար լեյտենանտ, մեծ ինֆորմացիա չէր տիրապետի։ Այդ կինոն ցույց չի տալի, որ ինքը հանուն հայրենիքի իրանք լիքը մարդկանց գլուխ են կերել տվել։ Գնացել են Գեստապո Մյուլերին զեկուցել է մի 3 հատ, ասենք սովետական լավագույն ագենտ ազնիվ հայրենասեր մարդու նա փուրն է տվել։ Բռնել է տվել, որ ինքը կարիերանի գնա, ստեղել են տենց անում։
Հայկական բանակում կան գեներալներ, որոնք կարող է թշնամու կողմից լինեն, բայց իրանք հաջող այդ նույն օրինակը ասեմ Սուրաթ Հուսեյնովի համար ռուսները արեցին։ Ռուսները ինչ արեցին։ Սուրաթ Հուսեյնովին օգտեցին Մարտակերտի շրջան բան գրավի, Կիրովաբադի ստանգերը քշեց բանը, համ հայկական տարածքներ ինքը գրավեցին 92-3 թվերի կողմերը, հերոս դարավ, ազգային հերոս։ Որպեսի կարողանան այդ հերոսի միջոցով Էլչիբեին տապալեն, բերեն իրենց KGB-ի պետ գեներալ Ալիևին։ Այսինքն հերոս ծնելու, այն որ մի քիչ առաջ ասում են, չէ, պատերազմը նաև հերոսներ բրի ծնի օբյեկտիվորեն, չէ, հաղթող կողմը միշտ ունենում է հերոս։ Ժողովուրդը սիրում է իր հերոսին, բայց կարող է իր հերոսը նժդեի պես լինի, որը ռուսին, թուրքին ձեռնտու չի, օտարին թշնամուն ձեռնտու չի նժդեի պես հերոսներ։ Իրանց պետքա կառավարելի ու սրիկա հերոսներ։ Լավ, Շանթ, կարծում եք, որ պետք է գնան պատվալից մուրաբեն հանեն։ Եթե այդ մարդը, ասենք, բայց միակողմանի չէ, միաբևեր չէ։ KGB-ն սես խոսքում է։ Մի ձեռքը չի իմանում ինչ անում, մյուս ձեռքը։ Միայն KGB-ն է իմանում։ Այս ձեռքը ինչ անում, ձախ ձեռքը ինչ անում։ Ամեն մեկին թվում է, թե հենց ինքն է իսկական ձեռքը։ Հիմա երկուսն էլ կառավարվում են Մոսկվայի կողմից, ու ես ասում եմ պատերազմը կանխելու լավագույն, ես իմ խոսքը կուզեմ սենց ավարտեմ։ Լավագույն միջոց կլինի, որ մեր ընդդիմությունը վեր կենա ասի ինգերը ռուս, Նիկոլը ծախված էլի չլինի, եթե մեր վրա աղետ եղավ, մենք քեզ մեղադրելու ենք։ Նիկոլն էլ ֆրասի, որ ինչքան է Քոչյանը, մյուսը Սերժինի դավադիր լինեն բան, մերունա պատերազմի մեղավորը դու ես լինելու։ Ու մենք այդ մի հարցում ունենք կոնսենսուս, իշխանություն ընդդիմություն, որ Հայաստանի անվտանգության երաշխավորը ռուսն է, անկախ անձերից, անկախ ներքին հակասև ու սպիտակներից, բոլորս միահամուռ կոնսենսուսով ասելու ենք ռուսը մեր անվտանգության երաշխավոր չի կանգնել։ Մեզ լքելա, դավաճանելա։ Կամ եթե չի կարողանում, մեզ թող ասի մենք այդտեղ ուրիշ ավելի ուժեղին գտնենք։ Մի օր Չեռնոգորիայում հարցում է այդում, ՆԱՏՕ մտնեն թե չէ։ Ռուսական հաղորդում եմ նայում, ռուսներն են։ Մի հատ բիձամարտու ասում են դու ին կողմ ես քվեարկում ՆԱՏՕ-ին, ասում ահա Չեռնոգորիա հանրապետության համար։ Ասում է ոնց, բա Չեռնոգորիան ռմբակոծել է ՆԱՏՕ-ն։ Ասում է հա, հենց դրա համար։ Ասես ոնց դրա համար։ Ասես բա եթե ՆԱՏՕ-ն է ռմբակոծողը, ուրիշ երկիր չկա, ավելի ուժեղ ինքն է, ավելի լավ է մտնենք կտե, որ էլ չի ռմբակոծի մեզ։ Այսինքն այն մարդիկ, որոնք ուժեղի հետևից վազող են, նույնիսկ սկզբունք չունեցող։ Իսկ հաջորդի մեծամասնությունը պատմությունը դա է ցույց տվել։ Տարական ճշմարտությունը այդ իրանց նյութապաշտական, էգոիստական, մորթապաշտական դաժե, որ եթե տեսնենք ռուսն ամենաուժեղը, կարա էս ռեգիոնը պահի, ուրեմն Ռուսի հետ մնում ենք։ Եթե դա չի ՆԱՏՕ-ն է, ուրեմն ՆԱՏՕ-ի հետ ենք։ Եթե Մոզամբիկն է, մայթակ Մոզամբիկի հետ լինենք, որ մեր երաշխիքները պահի։ Թե չէ եթե ռուսը չի կարող պահի, մենք որպես ինչ մնանք դրա հետ։ Դրա համար ճիշտ կլինի, որ բոլորը եւ իշխանական ուժերը եւ ընդդիմադիր ուժերը ասեն անկախ մեր ներքին կոնֆլիկտներից, չգիտեմ, այս բանտարկումներից մյուսի, բայց ինձ էլ են բանտարկել 1000 անգամ։ Ես ինչի մի անգամ չեմ հելը, ասենք իշխանությանը մեղադրեմ, ասեմ դու ես մեղավոր, ոչ թե ռուսը։ Այսինքն ալիբի ապահովեմ ռուսի թշնամու համար։ Բայց իրանք մեկը մեկով անում են ու ինչի համար զուտ աթոռը պաշտական Նիկոլա աթոռի խաթր դա անում էր, հասա ինչի ասեցի Շտիրլիցի օրինակը։ Եվ որ Նիկոլը ՕԴԿԲ-ի դեմ խոսում էր, Շտիրլիցն էլ է երբեմն սովետի դեմ խոսացել, բայց ինքը արել է սովետի համար։ Նիկոլն էլ երբ որ խոսում էր ՕԴԿԲ-ի դեմ, ենթարենք որոշակի հակառուսական մարդկանց տրամադրությունները սիմպաթիա շահելու համար։ Բայց ինքը արել է ռուսի համար, որ ինքը այդ գա, ասենք հակառուս մեկը գար, հա անկարծ, ժողովուրդը զզված էր, պայթեր անվերահսկելի վիճակել էր Հայաստանում ու լրիվ ու այլ արդյունքներ ստացվեր, պետք է նաև այս ձևի խաղ տային, որ ՕԴԿԲ-ի գործիչը մնար, բայց մնացել է լավ արը, իմիջիայլոց ասեմ, ես այսօր դեմ չեմ դրան Ռուսաստանի դաշնակցային հարաբերությունները, դե մենք այլ դրանք 30 տարի չենք ստեղծել։ Դա էլ մեկ այլ դավաճանություն ա եղել մեր բոլոր ղեկավարների կողմից, որ Հայաստանը թողել են միայն կարճած ռուսից։ Բայց այսօր ես գտնում եմ, որ պետք է այդ հարաբերությունները ոչ միայն պաշտպանել, այլ ռուսի դեմ դնել, որ ինքը վախենա ասի հանկարծ չանեմ, սա հաստատ ժողովրդին տանելու են ինձնից, տանելու են իմ թշնամու ճամբար։ Իսկ ես իսկապես կտանեմ, եթե տենամ իմ անվտանգությունը ռուսի չի պահում, իմ հայ երեխեքը զոհվում են, իմ տարածքները կորցվում է։ Այդ երկու խնդրի հիմար եմ ես դաշնակցում, նրա ասենք թուքը մուրը ուտում, չգիտեմ ինչ անում։ Եթե դա ինքը չի անելու, ես որպես ինչի մնամ ընդ։ Սա է։ Շնորհակալություն պարոն Հարությունյան մեր հրավերն ընդունելու համար։ Ես էլ շնորհակալ եմ։